Առողջապահության նախարարությունը փոփոխություն է կատարել կորոնավիրուսային հիվանդությամբ պայմանավորված կարանտին սահմանելու մասին որոշման մեջ։ Նոր փոփոխությունների համաձայն Հայաստանի Հանրապետությունում ամբողջական պատվաստված անձանց ինքնամեկուսացման ժամկետը 14 օրից նվազեցվում է 7 օրացուցային օրվա, իսկ չպատվաստվածների համար 10 օրացուցային օրվա։ ՊՇՌ-ի հետազոտության նմուշարման օրվանից հաշված 7-րդ օրը չպատվաստված անձինք իրենց նախաձեռնությամբ կարող են անցնել ՊՇՌ-ի հետազոտություն և բացասական արդյունքի դեպքում դուրս գալ ինքնամեկուսացումից։ Օդանավակայանում թույլատրվում է դիմավորողների մուտքը ժամանման սրահ, խստորեն պահպանելով սանիտարահամաճարակային կանոնները։ Սանիտարահամաճարակային անվտանգությունն ապահովելու նպատակով սահմանային անցակետերում և օդանավակայանների փակ տարածքներում ուղևորահոսքը կառավարելու կամ մարդկային, այդ թվում դիմավորողների կուտակումներից խուսափելու համար ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը և առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը կարող են կիրառել անձանց տեղաշարժի, սահմանափակման կամ կանոնակարգման միջոցառումներ։ Նոր կարգավորումներն ուժի մեջ են մտել փետրվարի 1-ից։